Մենք ամենաիսկական ստենդափ ժանրի կոմեդիա ենք դիտում Ռոբերտ Քոչարյանի թիմի մասնակցությամբ։ Ուրեմն մարդուն ու իր որդուն ձերբակալել են նրա համար, որ իրանք Ավանի վարչական շրջան 40 միլիոն դրամով ընդամենը 100,000 դոլարով 8 հեկտար տարածք են ինչ որ իրենց հետ փոխկապակցված մարդու վաճառել, հետո էլ այդ մարդը տեղ ընկերություն է հիմնել, 50%-ը նվիրել է Սեդրակ Քոչարյանին, կամ որ Կասկադի կողքը 2 հեկտար տարածքը էլի 100,000 դոլարով վաճառել են իրենց հետ փոխկապակցված մարդուն, հետո այդ մարդը այդ հողը փոխել է համարժեք հողի հետ ու ծախել է 1 միլիարդ 740 միլիոնով, այսինքն 1 միլիարդ 700 միլիոն օգուտ է տարեբենակ այդ մի գործարքից, տենց հիմիկվա կուրսով 4 միլիոն դոլար, էլի 4 միլիոն դոլար։ Ասում է, բանա, սա քաղաքական հետապնդում է եւ դուք Քոչարյանին ձերբակալել եք նրա համար, որ նա ասում է Արցախ բառը։ Նույնն է ոնց որ ինչ որ մեկը գնա մարդ սպանելու դանակով սենց, ամեն սպանելուց ասի Արցախ, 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 հետո գա ասի, գիտեք ինչ կա, դուք ինձ չեք ձերբակալում նրա համար, որ ես մարդ եմ սպանել, այլ ձերբակալում եք նրա համար, որ ես Արցախ եմ ասել։ Իսկ իրականությունն է նա, որ այդ բոլոր թալանածները հետ եք տալու Հայաստանի Հանրապետությանը ու նրա